այդ ապտակները քեզ գալիս է տարբեր տեսակի մարդկանցից, կուզես չխոսենք։ Չէ, խոսենք։ Ես չեմ մտածում, որ էլի պետք է զերամ։ Այն ինչ որ ինձ հետ կատարվում, մարդիկ կոմայի մեջ են լինում։ Երևի դու անցնում ես այնքան ինքնախափայություններ, ինչ որ հասկանում ես, էլ տեղ չունես փախչելու։ Դու գիտես ճշմարտությունը, բայց ու սիրտը տապակինվի, այդ էլ կապակինվի։ Ատելությունը կանցնի։ Ցավը կանցնի։ Վիրավորանքը։ Վիրավորանքը կանցնի։ Բայց հիասթափությունը երբեք չեն ծնի։ Viva MTS-ի XY փաթեթների բաժանորդները այժմ կարող են օգտվել կինոդարան բաժանորդագրությունից առանց վճարի։ Բաժանորդագրությունն անվճար ակտիվացնելու համար հետևիր այս մի քանի պարսկայլին։ Եթե դեռ չունես կինոդարան հավելվածը սմարթֆոնում, ապա ներբեռնիր այն App Store-ից կամ Play Store-ից, ստեղծիր կամ մուտք գործիր անձնական օգտահաշիվ տարբերակներից մեկով։ Հավելվածի օգտահաշիվ բաժնում սեղմիր ավելացնել հեռախոսահամար։ Մուտքագրիր հեռախոսահամարդ և հաստատիր այն հավաքելով SMS-ով ստացված վավերացման կոդը։ Հեռախոսահամարդ կինոդարանում հաստատելուն պես քո բաժանորդագրությունն ավտոմատ կակտիվանա։ Շարունակիր օգտվել Viva MTS-ի X կամ Y սակագնային պլաններից կինոդարանում բաժանորդագրությունն առանց վճարի ակտիվ պահելու համար։